Ինչու այսպես խայտաբղետ եղավ իմ թեմատիկան։ Պատճառը, թվում է, մեր կյանքի փոփոխություններն էին, մասամբ ժամանակի պահանջը։ Գուցե եւ ուրիշ բաներ։ Առայժմ դժվարանում եմ բացատրել։ Այսքանը միայն կարող եմ ասել, որ հիմա այս տողերը գրելիս երբ նայում եմ իմ անցած ճանապարհին, ինձ թվում է, թե ես պատմագիր եմ, դեպքերի ընթացքին հետևող մի համեստ տարեգիր։ Իմ գրական առաջին քայլերից 1910 թվականից սկսած մեր կյանքում տեղի ունեցած շատ խոշոր դեպքեր ու փոփոխություններ եւ դրանցից կարեւորները ոչ բոլորը իհարկե որևէ չափով անդրադարձան իմ գրվածքներում, այլ խոսքերով ասած, ես դարձա կարծես պատմական երևույթների արձանագրող, ու դրանից թերևս փոխվեց նաեւ իմ ոճը, գրելու եղանակը եւ այլն, չէ՞ որ հաճախ նյութով է պայմանավորվում ոճը։ Բայց ինչ էլ գրել եմ, դրանցից չեմ հրաժարվում։ Ահեղ դատաստանին պատրաստ եմ ներկայանալ իմ բոլոր մեղքերով, որքան էլ ծանր լինեն դրանք։ Նրա աչքերի առջև իրականության վրա քող չկա։ Դրանք հայրենի եզերքին սիրահարվածի աչքեր չեն, ոչ էլ օտարի կամ օտարացողի աչքեր։ Դրանք տանտիրոջ աչքեր են։ Հայրենի եզերքի իրականությունը տեսնում են այնպես, ինչպես այն կա, և դրա շնորհիվ էլ նրա ոչին ու հոգուն խորթ է մնում և հայրենիքի նորագյուտ զավակների տոնական, շքեղ հրավառային ընկալումներն ու վերարտադրումները, և օտարների, օտարացածների մտամարզանքներն իբր թե նույն իրականության ճշմարտանման ֆոնի վրա։ Զորյանը անվերապահ միայն մեկ նվիրում ունի՝ բարձր բարոյական լիցքի ռեալիստական գրականությունը։ Իսկ կողմնակալի սիրող և կողմնակալի կամահարող կանխակալ վերաբերմունքը նման գրականության հիմքերը հենց կկայքայեին, ավելի կծնեին մի օտնանի, մի թևանի մի գրականություն, որը գուցե և ժամանակակիցների վրա տպավորություն թողներ որպես ամեն մի արտարոս ծնունդ, բայց և որը տասնամյակների վրայով մեզ ձեռք չէր մեկնի։ Այս տողերը, որ պատկանում են Հրանտ Մաթևոսյանի գրչին, լավագույն են բնորոշում զորյանական գրականության էությունը, բացահայտում նրա հարատևության և մշտապես մեզանում պահանջված մնալու գաղտնիքը։ Հարկավ, հայ իրականության վրա ձգած անկողմնակալ, մաթևոսյանական դիպուկ ձևակերպմամբ, տանտիրոջ իր խորաթափանց աչքերով, դասական ռեալիզմի գրական ավանդույթներին իր հավատարմությամբ և մարդասիրության վրա խարսխվող իր աշխարհընկալմամբ, Ստեփան Զորյանը արժանիորեն նվաճեց հայ գրականության մեծերի շարքում տեղ զբաղեցնելու իրավունքը։ Ստեփան Զորյանը այն անուններից է, և այնքան մեծ վաստակ ունի հայ գրականության պատմության մեջ, որ նրան մոռացության գիրքը թողնել չկարելի։ Իսկ հիմա մեր այս նոր ժամանակներում 20-րդ դարի ապրած շատ դասական անուններ կարծես ինչ-որ մոռացվում են։ Դրանց հիմնական պատճառն այն է, որ քիչ են դասական հայ գնակներին տպագրում։ Իսկ Ստեփան Զորյան անդադ կարելի է տպագրել, որովհետև նա մեր լավագույն պատմավեպերից մեկի պապթակավորի հեղինակն է, լավագույն, ասում եմ, դասական, որին կարելի է մեկ գծի վրա դնել Ռաֆու և Դերենիկ Դեմիրճյանի պատմավեպերից, իրենցի պատմավեպերից, մեր քիչ ունենք մեր արձակում նման մեծ ժանրի պատմավեպի հեղինակ, ինչպեսին պապթակավորն է և հետո հայոց Բերդը։ Եվ դա նրա գործոցային աշխատանքն է, բայց որպես գրող, որպես նովելիստ, պատմվածքների հեղինակ, նա հրաշալի գործեր ունի, որոնք երբեք չի կարելի նույնպես ասել իր մեծ գործը կատարել է։ Կան գրողներ, ովքեր հայտնի են որպես խաղաղ, անաղմուկ գրողներ, և կան աղմկա հարույց գրողներ, աղմկոտ գրողներ, աղմկալի գրողներ։ Նույն ժամանակ Զորյանը Չարենցը անընդհատ աղմուկ էր, սկանդալներ էին իր շուրջ, շարժման մեջ էր, կռիվների մեջ էր, պայքարի մեջ էր, Զորյանը խաղաղ կերպար էր։ Զորյանի նման գրողները գրական կյանքում շատ կարևոր դեր են կատարում։ Նրանք միշտ չէ, որ այսպես ցայտուն օրվա կռիվների ու օրվա տագնապների մեջ են, բայց մի խաղաղ ներկայություն ուղեկցում է այդ ամենին, և այդ խաղաղությունն էլ դառնում է գիր, գրականություն, հուշ ու հիշատակ։ Նա ծնվել էր 1889 թվականի սեպտեմբերի 3-ին պատմական Ղարաքի Լիսահավանում, որը հնում Սևվանք էր կոչվում, այժմ էլ կրում է Վանաձոր անունը։ Ստեփանի հայրը
Եղիա Արաքելյանը, հողագործ էր, սովորական գեղչուկ եւ մի կերպ էր ծայրը-ծայրին հասցնում իր մեծ ընտանիքի կարիքները հոգալիս։ Դժվար էր կերակրել 7 զավակի, ուստի երեխաներն էլ 4 տղա եւ 3 աղջիկ։ Պիտի զոր ու գիշեր աշխատեին եւ օգնեին ծնողներին, հովվությամբ, հողմշակելով կամ տնային զանազան գործեր անելով։ Թեև մանկությունը ծանր էր, այնուհանդերձ Ստեփանի համար այն ընդմիշտ մնալու էր իր կյանքի ամենալուսավոր ու կարոտալի շրջանը։ Որպես գյուղացի երեխա սիրում էի անասուններ, սիրում էի դաշտ, անտառ, մանավանդ սարեր ու անտառներ, որ կազմում էին իմ ծննդավայրի գեղեցկությունը։ Միշտ ցանկանում էի լինել անտառի այս կամ այն մասում, բարձրանալ լեռները, ընկերներով կամ մենակ, գնում էինք նոր-նոր աղբյուրներ գտնելու, եղնիկներ տեսնելու կամ հատապտուղներ հավաքելու։ Արջի կամ գայլի վախից շատ հերուները չէինք գնում, ու այդ իսկ պատճառով հերուների կարոտը անմար էր մնում իմ սրտում, տպավորությամբ այն հեքիաթների, որ պատմում էին երեկոները մեր տանը, տատս, մայրս, մանավանդ մայրս, որ շատ հետաքրքիր ու կոլորիտով պատմող կին էր, և իր այդ պատմությունների համար հարևանությամբ ապրող ուսուցիչները նրան կոչում էին Տիկին Հոմերոս։ Առաջին գրագիտությունը Այբուբենը սովորեցրել էր ինձ տատս, ապա մայրս այն չափով, որ ես կարող էի գրել իմ և մեր տնեցիների, մեր կովերի ու եզերի անունները։ Այնուհետև, երբ 7 տարեկան դարձա, հայրս տարավ ինձ մասնավոր դպրոց։ Եղիա Արաքելյանը, թեև առօրյա հոգսերի տակ կգած բազմազբաղ եղջուկ էր, բայց եւ այնպես մեծ ակնածանք ուներ գիր ու գրականության, կրթության հանդեպ, եւ համոզված հայրենասեր էր, ինչպիսին Զորյանի վկայությամբ Ղարաքիլիսեի բնակչության ճնշող մեծամասնություններ։ Ուստի, երբ ցարի հրամանով փակվել էին հայկական դպրոցները, այդ թվում եւ Ղարաքիլիսեում, եւ Ստեփանը ուսումը շարունակելու այլընտրանք չունենալով պիտի գնար ռուսական վարժարան, հայրը երկար ժամանակ ընդդիմանում էր, բայց երբ հայկական դպրոցները վերականգնելու հույսը չիրականացավ, հայրս հարկադրված 2 տարի հետո տարավ ինձ ռուսական դպրոց, բայց տանելուց առաջ նա ինձ կանգնեցրեց Վարդան Մամիկոնյանի նկարի առաջ, գլխարկը վերցրեց և մատը մեկնեց դեպի նա։ Ես երբեք չեմ մոռանա այդ պահը և հորս բեկված ձայնը։ «Գնա, որդի», ասավ, «լավ սովորիր ամեն ինչ, բայց երբեք չմոռանաս, որ դու հայ ես, հայոց լեզուն ամենից լավ պիտի սովորես»։ Հարկավ հորտված այդ անգին պատգամը, Ստեփանը չէր մոռանալու իր ողջ կյանքում, չէր մոռանալու թե որպես մարդ, պարզապես հայ, ու թե իբրև գրող, մայր լեզուն իր արտահայտվելու միակ միջոցն ու պաշտամունքի առարկա դարձրած ստեղծագործող։ Տասնամյակներ անց արդեն անվանի գրողի համբավ ունեցող Ստեփան Զորյանը, դիմելով սկսնակ գրչակիցներին, այսպես էր վերաձևակերպելու իր հոր պատգամը. «Գրական ասպարեզ մտնող յուրաքանչյուր ոք պետք է գերազանց իմանա իր մայրենի լեզուն, ավելի լավ, քան լեզվաբանը»։ Լեզուն իրոք մի գանձ է, որին չի կարող փոխարինել աշխարհի ոչ մի հարստություն։ Նա ուրախության պահին բացում է մեր սիրտը, իսկ վատ տրամադրության ժամին նա է սփոփում մեզ։ Ուստի իր մայրենի լեզուն վատ իմացողը կես մարդ է, չիմացողը թշվար, ծառից ընկած մի տերև, որ տարվում է ամեն մի պատահական քամուց»։ Ռուսական վարժարանն ավարտելուց հետո Ստեփանը ցանկացավ շարունակել կրթությունը։ Ուսուցիչներից մեկն առաջարկեց ընդունվել Վենետիկի Մխիթարյանների հայկական դպրոց և խոստացավ աջակցել այդ գործում, սակայն ծխական քահանան ու մորական պապը, որ մեծ հեղինակություն էր վայելում Առաքելյանների ընտանիքում, կտրականապես դեմ արտահայտվեցին դրան, վստահեցնելով, որ տղային հավատափող կանեն Սուրբ Ղազար կղզում և կդարձնեն կաթոլիկ։ Ինչևէ, ընտանիքում և միջավայրում տիրող դավանաբանական անհանդուրժողականության պատճառով, որ ծայրահեղ աստիճանի միամիտ էր, Ստեփանը հարկադրված էր մոռանալ Վենետիկի մասին և իր հետագա ուսման հեռանկարները կապել մեկ ուրիշ կրթօջախի հետ։ Միակ հավաստի տարբերակը Թիֆլիսի Ներսիսյան դպրոցն էր, որը բավականին առաջադեմ հաստատության համբավ ուներ, և դրան գումարած ուսումն անվճար էր։ Սակայն Ստեփանը ինչի հաջողվեց ընդունվել, որովհետև քննություններին լրջորեն նախապատրաստվելու և ֆրանսերեն լեզու սովորելու փոխարեն նա հափշտակված սկսեց կարդալ գեղարվեստական գրականություն։ Այդպես,
Ուսումնատենչ պատանին, որ յուրացրել էր հայ, ռուս եւ եվրոպական դասական գրականության գրեթե ողջ գանձարանը, ֆրանսերենն անտեսելու պատճառով տապալեց քննություններն ու հաջորդ տարի դպրոց ընդունվելու ակնկալիքով սկսեց գործ փնտրել Թիֆլիսում։ Բարեբախտաբար դա նրան հաջողվեց, եւ ամիսներ անց Ստեփան Արաքելյանն արդեն աշխատում էր տպարանում, սրֆագրիչի օգնականի պաշտոնում։ Այդ օրվանից սկսվեց նրա ինքնուրույն կյանքն ու նշմարվեց դեպի մեծ գրականություն տանող ճանապարհի սկիզբը։ Տպարանին փոխարինելու եկավ աշխատանքը խմբագրությունում, ուր սկզբնապես Ստեփանը ռուսերենից թարգմանություններ էր կատարում։ Անմիջական առնչությունը գրական հրապարակախոսական շրջանակների հետ, ծանոթությունը մշակութային աշխարհի անցուդարձին, վերջապես թարգմանչական վարժանքներում ձեռք բերած բավական լուրջ արդյունքները, բարարդ հող ստեղծեցին ինքնավստահություն ձեռք բերելու և գրական առաջին ինքնուրույն փորձերն անելու համար։ 1912-20 թվականներին, 19 թվականներին Թիֆլիսում աշխատեց Սուրհանդակ մշակ լրագրերի խմբագրություններում, սրանք ևս կենսագրության համար կարևոր տվյալներ են։ Այն առումով, որ խմբագրությունները այդ ժամանակ գրական կենտրոններ էին, գրական հավաքատեղիներ էին։ Գրողները, հեղինակները իրար այդտեղ են հանդիպում, իրար այդտեղ են տեսնում, և Զորյանի համար և փորձառության, և գրական կյանք մտնելու կարևոր նախադրյալներ էին դրանք խմբագրություններում աշխատելը։ Պետք է ասեմ, որ գրականության բոլոր ժանրերն ինձ դուր էին գալիս, բայց իմ համակրանքը միշտ թեքվում էր դեպի Արցախը։ Ինչու էր այդպես? Որովհետև Արցախն ինձ թվում էր ամենաբնական ձևը գրական։ Այդտեղ այն էր, ինչ կյանքում, մարդիկ չափով ու հանգով չէին խոսում, և ոչ էլ սարկաս տեսարաններով։ Բայց Արցախի մեջ էլ ես սիրում էի ամենաբնականը, ամենապարզը, որտեղ հույզերն ու հոգեբանությունը տրվում են ոչ արհեստականորեն, առանց ճորոմության, առանց շատախոսության։ Հափշտակված ընթերցանությունից հետո իմ մեջ առաջանում էր գրելու պահանջ, բայց ինչ գրել և ինչպես, նյութ վերցնել գրքերից և ընդօրինակել կլիներ ծիծաղելի։ Զգում էի, որ լուրջ հեղինակը գրում է իր տեսածն ու ապրածը, իրեն հուզող և իր միտքն զբաղեցնող նյութը։ Պետք է ինքնուրույն լինել ամեն բանով։ Իմ մեջ արդեն ձևավորվել էին մի քանի սյուժեներ ինձ ծանոթ կյանքից, և ես սկսեցի գրել։ Ստեփանը սկսել էր տպագրվել 1909 թվականից պարբերական մամուլում, լումա մշակ Սուրանդակ թերթերում, որոնց խմբագրություններում տարբեր տարիներին աշխատում էր երիտասարդը։ Մեկը մյուսի հետևից լույս էին տեսնում նրա պատմվածքները, սկզնապես ստորագրված Ստեփան Ռոֆոր գրական կեղծանունով։ Զորյան կեղծանունը ասպարեզ էր գալու միայն տարիներ անց։ Անունը Ստեփան Զորյան վերցրեց հայտնի դաշնակցական գործիչ Ստեփան Զորյանից, որը առավել հայտնի է, ով առավել հայտնի է Ռոստոմ անունով։ Ինքը Ստեփան Առաքելյան էր։ Այդ անունը, եթե 1910-ական թվականներին նրա համար հեշտ էր կրելը և հաճելի էր, ապա խորհրդային տարիներին պետք է դրա համար պայքարեր կամ գաղտնի պահեր, չիմանայի որտեղից է գալիս, որովհետև դաշնակցական ամեն մի այսպես կապ խորհրդային վարչակարգի համար անընդունելի էր և պատժվում էր։ Ինքը, Ստեփանը, լուրջ չէր վերաբերվում իր հասցեին արած գովասանքներին, կարծելով, թե իսկական գրականության բարձունքները դեռևս անհաս են իր համար։ Կասկածները փարատվեցին այն ժամանակ, երբ Վահան Թերյանը, ով արդեն հայտնի անուն էր գրական շրջանակներում և ընթերցասեր երիտասարդության կուրքն էր, առաջարկեց Ստեփանին առանձին գրքով հրատարակել իր պատմվածքները, այն էլ Մոսկվայում։ Սա առաջին մեծ հաղթանակն էր, ու թեև Թերյանի նախաձեռնությունը չիրականացավ սկսված հեղափոխության պատճառով, բայց և այնպես մեծ բանաստեղծի կողմից նկատվելու և դրվատանքի խոսքեր լսելու փաստը չափազանց ոգևորել էր Ստեփանին։ Զորյանն գրականություն կոչվեց, գրականություն մտավ որպես Վահան Թերյանի գրական դպրոցի ներկայացուցիչ։ Սա հույժ կարևոր պահ է։ Հայ գրականության 20-րդ տարը սկսվում է 1908 թվականից Վահան Թերյանի «Մթնշաղի անուրջներ» ժողովածուից։ Զորյանի առաջին պատմվածքը, «Քաղցածները», 1909 թվականին տպագրվեց «Լումա» ամսագրում։ Այսինքն Թերյան և Թերյանական դպրոց, որի ներկայացուցիչներից էր ահա Ստեփան Զորյանը։ Դա չվրիպեց Թերյանի աչքից։ Թերյանը Զորյանին ներգրավեց իր գրական խմբի մեջ,
Դա իրական խումբեր, որի մեջ են Պողոս Մակինցյանը, Ցոլակ Խանզադյանը, ուրիշներ։ Խումբ, որը նախատեսում էր հայ գրականության բարենորոգչական մեծ ծրագիր, թարգմանություններ, հրատարակություններ, գրքերի, ամսագրերի եւ այլն։ Առանձին գրքով տպագրվելու հնարավորությունն ի վերջո ընձեռվեց 1918 թվականին։ Առաջարկն արեց պատանի կոչվող Թիֆլիսյան հրատարակչությունը։ Ժողովածուն, որ կոչվում էր Տխուր Մարդիկ, լույս տեսավ երիտասարդ գրողների գրադարան շարքի մեջ։ Այդ գիրքը աչքի ընկավ կյանքի և մարդկային հոգեբանության խոր ճանաչողությամբ, իրականության ներքին հակասությունների բացահայտումով, բարոյական և սոցիալական բնույթի սուր հարցադրումներով։ Այս ժողովածուն պատահական ծնունդ չէր, 19-րդ դարը լի էր փոքր մարդու կերպարով, ռուս գրականության մեջ դա գալիս էր Գոգոլի շինելից, Ակակի Ակակիևիչի կերպարից։ Պատահական չէ, որ ասում են ռուս գրականությունը, հետագա ռուս գրականությունը դուրս եկավ Գոգոլի շինելի տակից։ Չեխովը խոժոր մարդիկ, Դոստոևսկին խեղճ մարդիկ, վերնագրերով գործեր հրատարակեցին։ Այս խեղճը, խոժորը, փոքրը, տխուրը, եկավ դարձավ տխուր մարդ։ Զորյանը իրական հայացք է ուղում կյանքին, ոչ չափազանցնում է բարձրացնելով, ոչ նվազեցնում է, մարդուն ուզում է տեսնել իր իրական չափերի մեջ և տեսնել, որ սրանք տխուր մարդիկ են, խեղճ ու թշվառ մարդիկ են, որոնց կարեկցելով հանդերձ, խղճալով, կարեկցելով հանդերձ, նաև նուրբ երգիծանք է օգտագործում։ Սա ծաղր չի, սա ծաղր ու ծանակ չէ, սարկազմ, սա նուրբ ծաղր է, երգիծանք է, որով ուզում է ասել, որ այս մարդիկ անիմաստ կյանքով են ապրում, իրենց նման տխուր ու խեղճ են նրանց հետաքրքրությունները, նրանց շահերը, նրանց հոգեբանական վիճակները, ինչը ցույց է տալիս տարբեր պատմվածքների մեջ։ Զորյանը սա համարեց իր պատմվածքների առաջին հատորը, ժողովածուն։ Տխուր Մարդիկ ժողովածուն գրական նոր որակ էր հայ արձակի մեջ և արժանացավ գրական հասարակության բարձր գնահատականին։ Այլոց թվում իրենց կարծիքը հեղինակի մասին հայտնեցին նաև Թումանյանը, Շիրվանզադեն, Վրդանես Փափազյանը, Նարդոսը, Դեմիրճյանը, դերասան, ռեժիսոր Օվի Սևումյանը։ Այս նշանավոր մարդկանց կարծիքներից հետո մեծացավ գրելու պատասխանատվությունը, թեև զգում էի, որ դրանք ավանսներ են մի երիտասարդ հեղինակի խրախուսելու համար, սակայն այդ կարծիքներից երկուսը առանձնապես մտածել տվին ինձ. Հովհաննես Թումանյանի կարծիքը, թե դուք մեր ապագա վիպասաններից մեկն եք լինելու, և Դեմիրճյանի կարծիքը, որ նա հայտնեց գրքից նվիրած հատուկ զեկուցման մեջ։ Այս գրքում ես զգում եմ մեր ազգային գրականության և եվրոպական գրական ձևերի սինթեզ, ինչ պակասում էր մինչև այժմ։ Իր այս միտքը նա բացատրեց այսպես, թե հայկական արձակի մեջ ազգային ձևը շարունակում է իր առանձին գոյությունը, Աբովյանից մինչև Գյուղագիրները, և եվրոպական ձևը Շիրվանզադեից սկսած։ Առաջին անգամ այդ երկու ձևերի համադրումը ես գտնում եմ այս փոքրիկ գրքի մեջ։ Հեղափոխությունը, Արևմտա Հայաստանի հայաթափությունն ու 100,000-ավոր փախստականների հոսքը դեպի Կովկաս, պատերազմը, քաղաքական բարձ զարգացումները անտանելի ծանր էին դարձրել կյանքի պայմանները Թիֆլիսում։ Ես թողի լրագրի թարգմանչական աշխատանքը և տեղափոխվեցի ծննդավայրս, ծնողներիս մոտ, որոշելով զբաղվել գյուղական աշխատանքով և ազատ ժամերիս միայն գրել։ Ու այդտեղ 1919 թվականի ընթացքում ես գրեցի շատ պատմվածքներ, ավարտեցի «Կրակը վիպակը», մշակեցի «Խնձորի այգին», նոթագրեցի մի կյանքի պատմության շատ գլուխներ, գրում էի պարզապես տխուր իրականությունը մոռանալու համար, շատ սյուժեներ ունեի, մտածում էի գոնե սևագրեմ, մի օր պետք կգան, ու գրում էի, նորից իմ մենավորտնակում առանձնացած, լրությամբ ու կանաչներով շրջապատված։ Հայաստանում բնակություն հաստատելու ժամանակից սկիզբ առավ Ստեփան Զորյանի գրական հասունացման շրջանը։ Այդ ընթացքում նա արդեն հստակեցրել էր իր հայացքները գրականության դերի
եւ նշանակության վերաբերյալ։ Համակարգված ձեւ էր տվել գեղագիտական իր ըմբռնումներին, վերջնականապես բյուրեղացրել էր իր հավատամքը գրականության մեջ։ Մտածում էի, որ գրողը իր երկերին լուրջ, ծանրակշիր բովանդակություն եւ անգամ արվեստալու համար պետք է ունենա կյանքի լայն ճանաչողություն, խորաթափանց միտք եւ նկարագրածը իմաստավորելու, ընդհանրացնելու կարողություն։ Դրա հետ միասին պետք է ունենալ մի սուարյուն դարձած հաստատուն համոզմունքներ կյանքի մասին, գուցե եւ շատ ուրիշ բաներ։ Բայց ինչ էլ մտածում էի, գալիս էի այն եզրակացության, որ գրողի գլխավոր խնդիրը պիտի լինի կյանքը նկարագրել ճշմարտացի ու համոզիչ, հարցերը դնել ճիշտ, դրանից արդեն ինքնին հասկանալի կդառնա ամեն բան, գալիք չկա ընդգծելու ինչ-որ թեզ ու տենդենց, թող ընթերցողն ինքը ջոկի լավն ու վատը, գալիք չկա, որ գրողն ինքը բացածի իր երկը, ինչպես անում էին այդ հին առակներում, տակին գրելով նրա բարոյականը։ Տարիների դիտողությունը ինձ բերել է մի այնպիսի եզրակացության, որ ինքնուրույն գրողը ունենում է երեք հիմնական հատկություն։ Առաջին, ինքնուրույն լեզու և ոչ, որ բնավնման չի լինում մյուսներին։ Երկրորդ, սուր աչք կամ սուր դիտողականություն, որ տեսնում է այնպիսի բաներ, որ ուրիշները երբեք չեն տեսնում։ Եվ երրորդ, համակելու և վարակելու ունակություն։ Զորյանական հասուն արձակը լիովին խարսխված էր արդեն իր իսկ հրճակած այս գեղագիտական սկզբունքների վրա։ Այդ արձակի հիմնարար առանցքը ռեալիզմն էր, էությունն ու հոգին, մարդասիրությունը։ 23 թվականին ցանկապատ ժողովածուն էր, այնուհետև 25 թվականին Խնձորի այգին և 27 թվականին Կրակ վերնագրով մի ժողովածուն։ Այս ժողովածունների մեջ ներգրավված և ընդգրկված են բազմաթիվ պատմվածքներ, մեկը մյուսից գեղեցիկ, մեկը մյուսից լավ, մեկը մյուսից այսպես իրական։ Ցանկապատ, ինչ է ուզում ասել այս պատմվածքով, որ նաև վերնագիր է, խորագիր է։ Ուզում է մի պարզ բան է ցույց տալիս, մարդիկ են, հարևաններ են, այգի է, որ վաղուց կիսել են իրար մեջ, բայց չկիսված մի գոտի կա, մեկը մի մետր այս կողմերում, մյուսը այն կողմերում և այդ հողիտերն են ուզում լինել։ Մենք այս պատմվածքը վերլուծել ենք այս հերոսներին ցույց տալով որպես շլատ, շահամոլ մարդիկ։ Այս ժլատ ու շահամոլը էլի մնում է, բայց հողի հետ կապված այստեղ մի մեծ խորհուրդ կա։ Այն մարդը, որը կռվում է հողի համար և հողի հետ մի մետրի համար պատերազմի ժամանակ անգամ մնում է, որ ցանկապատը մի քիչ այն կողմ հրի, դա հողի սերն է։ Այս մարդիկ երկիր պահող մարդիկ են, ոչինչ, իրենց ճլատությամբ, իրենց բան կերպարով հանդերձ, բայց սրանք հողի մարդ են, հողի ղադրի իմացող մարդիկ են, և այս կերպարները պիտի նաև մենք չկտրենք հողից, հայրենիքի զգացողությունից, սրանք շատ կարևոր բաներ են։ Այլ պատմվածքներից, Խնձորի այգին հրաշալի մի պատմվածք, որ զուգահեռով իհարկե հիշեցնում է Չեխովի բալի այգին, այս կապակցությամբ ասենք նաև, որ Զորյանը քրական նուրբ ազդեցություններ է գրել ռուս քրականությունից և հատկապես Չեխովից, դրանք ազդեցություններ են, որոնք մարսված են, որոնք տեղայնացված են, և այդ ազդեցություն կոչվածներ քրական երևույթի արտահայտություն է, քրական ավանդույթ, քրական ժառանգորդականություն, կարիս է և հայ քրականությունից, և ռուս քրականությունից, և եվրոպական քրականությունից։ Ստեփան Զորյանը Ղարաքիլիսայից Երևան էր տեղափոխվել սովետական կարգերի հաստատումից մեկ տարի առաջ։ Մայրաքաղաքում նա աշխատել էր մի շարք հիմնարկներում, Հայկոպի հրատարակչական բաժնում, լուսավորության կոմիսարիատում, Պետհրատում որպես կոլեգիայի քարտուղարու խմբագիր, Հայկինոյում որպես գրական խորհրդատու։ Այս ընթացքում, բացի հրատարակչական գործունեությունից, նա ակտիվորեն զբաղվել էր նաև թարգմանչական աշխատանքներով, որոնք իր իսկ խոսքով թեև հոգնեցնում էին, բայց ունեին ուսանելի շատ կողմեր։ Նրա գրչին են պատկանում ռուս և արևմտյան շատ գրողների երկերի թարգմանություններ, մասնավորաբար Լև Տոլստոյի «Պատերազմ և խաղաղությունը», Տուրգենևի «Վիպակներն ու պատմվածքները», Օստրովսկու երկու պիես, Շտեֆան Ցվեյգի «Պատմվածքները», Մարկ Տվենի, Հենրիխ Սենկևիչի և այլոց գործերը։ Ինքը թարգմանել է «Պատերազմ և խաղաղությունը» ռուսերենից, Լև Տոլստոյի հրաշալի այդ մոնումենտալ վեպը, և դա հայ թարգմանական գրականության ոսկե ֆոնդն է կազմում։ Շատ դժվարին այդպիսի գործ թարգմանելը։ Մեր գրադարանում, Ավետիք Իսահակյանի տուն-թանգարանի գրադարանում պահպանվում է Ստեփան Զորյանի ընծայագրով «Պատերազմ ու խաղաղություն»
վեպը վարպետի նուված ընծայագրով եւ բազմաթիվ նշումներ ունի վարպետ այդ գրքի լուսանցներով։ Եվ նշումները վերաբերում են թե ինչքան ինքը հավանել բարձր է գնահատում քաջալերել է Զորյանի արած աշխատանքը։ Տոլստոյի թարգմանել եւ նման ձեւով ինչպես Զորյանն է թարգմանել, դա տիտանական աշխատանք է, երևի կարող է Զորյանի պես աշխատասեր, լուրջ, խոհեմ հեղինակ անել։ Թարգմանությունների հետ միասին այդ տարիներին գրել են մի շարք մեծ ու փոքր գործեր։ Նոր կարգերը բերել էին մարդկային նոր հարաբերություններ, նոր պրոբլեմներ, որոնց նկատմամբ չէր կարելի մնալ անտարբեր։ Ինձ հետաքրքրում էր մարդը փոխված պայմաններում, նրա հոգեբանությունը, երբ նա կանգնում էր անսովոր խնդիրների առաջ, անսովոր իրավիճակում, վերջապես նոր կյանքի երևույթները։ Այդ հետաքրքրության արդյունքներն են Հեղկոմի նախագահը, Գրադարանի աղջիկը, Սպիտակ քաղաքը, Վարդաձորի կոմունը եւ այլ գործեր։ Դրանց թվում եւ երկար ժամանակ անթիպ մնացած Համիդյանի ընտանիքի վեպը, որի նյութը քաղաքացիական կռիվներն են Հայաստանում։ Նոր կյանքի խնդիրներից բացի, կային ինձ համար նաև ստեղծագործական կարգի խնդիրներ։ Նոր բովանդակությունը հարամայաբար պահանջում էր բոլորովին նոր ձև, նոր ոչ, անգամ լեզվական նոր ֆակտուրա։ Խնդիրներ, որ մինչև այսօր զբաղեցնում են ինձ և կարելի ասել չեն բյուրեղացել ամբողջ սովետական գրականության մեջ, ուր ինձ թվում է հին ձևերը գերիշխում են տակավին։ Զորյանը նոր ժամանակների գրող դարձավ, աստական թվականներն անցան, խորհրդային կարգեր, նոր ժամանակներ, նոր վարքեր և գրականության նոր պահանջներ։ Այս ընթացքում գրականությունը այլևս նախկին ազատությունը չուներ, որ գրողը գրեր այն ինչ ցանկանում էր։ Գրականությունը դարձավ պետական մենաշնորհի պես մի բան, և գրողներին նաև արտադրում, պահանջում էին ինչ գրել։ Հակառակ դեպքում խիստ քննադատության էին ենթարկվում, ինչը երբեմն ասում էր քաղաքական հարվածների, ավելի խորացավ իհարկե 20-ականների վերջին 30-ականների։ Զորյանը այս տարիներին գրեց Գրադարանի աղջիկը, Վիպակը, գրեց Հեղկոմի նախագահը, գրեց Ամիրյանի ընտանիքը, որը 21-ին գրեց, հետագայում 60-ականներին լույս տեսավ, էլի որոշ գործեր գրեց, որոնց մեջ փորձեց կերպավորել, մարմնավորել ժամանակի գաղափարները, ստեղծել ժամանակի հերոսների կերպարները։ Ստեփան Զորյանի գրականության ժողովրդականացումը համընկավ խորհրդային կարգերի հաստատման առաջին տասնամյակների հետ։ Նրա բոլոր գործերն անվերապահորեն հրատարակվում էին, և նրանց պահանջարկը անչափ բարձր հասարակության մեջ։ Մարդկանց գերել էր Զորյանի գունեղ ու մաքուր լեզուն, ոճի թեթևությունն ու պարզությունը, հուզական լիցքը, նրանց սպառ բարության և մարդասիրության հղումը։ Դա խորհրդային կարգերի անդադրում գովքն անող մանիֆեստային գրականություն չէր, այլ մարդու, նրա խոհերի, ցավերի, հույզերի և ուրախությունների աշխարհն իր բազմազանության մեջ արտացոլող գրականություն։ 30-ական թվականներին Զորյանի գործունեության մեջ կարևոր է, ստեղծագործական գործունեության մեջ կարևոր է առանձնացնել մի կյանքի պատմություն, կենսագրական վեպը։ Երկու հատորով լույս տեսավ, 39 թվականին լույս տեսավ առաջին և երկրորդ հատորը միասին, վերամշակված առաջինը, և մի ամբողջական գիրք որպես։ Սա Զորյանի լավագույն գրքերից մեկն է, հետաքրքրությամբ կարդում է, ինքնակենսագրական տարրը շատ այսպես խիտ է այստեղ, երիտասարդ գրողը ինքը մարմնավորված է Սուրենի կերպարով, երիտասարդ դի հասունացումը մի ընտանիքում, որտեղ գերդաստանում, որտեղ հաշտություն չկար, կռիվ կար սեփականության համար, և այս հասունացող, աճող հերոսի կերպարը, ով հետագայում պետք է արդեն մտներ գրականություն։ Սա մեր ինքնակենսագրական լավագույն վեպերից մեկն է, ավելի շատ այսպես պատանեկան տարիքի ընթերցանության համար նախատեսված։ Այս կապակցությամբ ասենք, որ Զորյանը եղել է նաև մեր լավագույն մանկագիրներից է, Քաշ բազարն է մշակել Գյուրովի, Հազարան բլբուլ հեքիաթը, հետագայում լույս տեսավ Հազարան բլբուլ վերնագրով նրա հեքիաթների հավաքածուն, շարունակում էր թումանյանական ավանդույթները այս առումով մանկագրության ասպարեզում։ 1934 թվականին Ստեփան Զորյանը դարձել էր Խորհրդային Միության Գրողների Միության անդամ և ընտրվել Խորհրդային Միության Գրողների առաջին համագումարի պատգամավոր։
Մեկտարիանցնա պարգևատրվել էր աշխատանքային կարմիր դրոշի իշխանշանով, ինչը համախորհրդային ճանաչման վկայություն էր։ Սակայն գրողի իսկական աստեղային ժամը դեռ առջևում էր։ Հայրենական մեծ պատերազմի արավիղն էր պատճառ դառնալու, որ Զորյանը գրի իր կյանքի ամենանշանավոր երգը, որը դառնալու էր արդի հայ պատմավիպական գրականության գոհարներից մեկը։ Այդպես, 1940-ականներին դեմիրճանական Վարդանանքին զուգահեռ ծնվեց Զորյանական Պապ Թագավորը։ Պապ Թագավորը իրոք հաջողված գործ է, խորությամբ գրված գործ է և փրկված գործ է, այն առումով, որ 41-45 թվականներին թույլատրվեց պատմավեպ գրելը, թույլատրվեց որպեսզի գրողը հոգեբանական, անհատական ապրումների մասին բանաստեղություններ գրի, պատմության անդրադառնա։ Դա անհրաժեշտ էր պատերազմում կռվող զինվորին, ով պետք է կարդալ և ոգեպնդվեր դրանցով։ Սա թույլատրվեց։ Եվ ահա այդ բաց պատուհանը, այսպես ձևակերպ են քաղաքականության համար հումանիտար միջանցքը, գրողները արագ և ճիշտ օգտագործեցին։ Այս դեպքում նաև Ստեփան Զորյանը կերտելով իր այս գործը։ Պապ Թագավոր պատմավեպի գեղարվեստական արժանիքները բազմաբովանդակ են ու բազմաբնույթ, բայց եւ այնպես առանձնահատուկ ուշադրության է արժանի այս երգի հիմնարար պատմաֆիլիսոփայական միտումը, որն առաջ քաշելու համար Զորյանը ամբողջ հայ գրականության համար աննախադեպ մի քայլ դիմեց։ Բանն այն է, որ պապի կերպարը հայ պատմագրության մեջ հավերժացել էր իբրև իշխանասեր, եսամոլ, դաժան ու անհեռատես անձնավորության տիպար։ Զորյանը դրամաչափորեն հակառակ բարոյական ու պատմական լույսի մեջ ներկայացրեց այդ մարդուն և նրա գործը։ Եթե իրենց վեպերի գեղարվեստական ու պատմագաղափարական հյուսվածքը ստեղծելիս Ռաֆին ու Դեմիրճյանը չէին հեռացել սկզբնաղբյուր ծառայող պատմագիրների պատմական անցքերին և անձերի վերաբերող երբեմն կողմնապահ դատողություններից, ապա Զորյանը համարձակորեն էր արել դա։ Պապ արքան նրա մեկնաբանությամբ պետականության խորհուրդն ու գաղափարը կրող այն անձն էր, ով ինքը զոհ դարձավ և չկարողացավ ապագա սերունդներին թողնել կենտրոնացված ու անկախ թագավորություն։ Զորյանական պապը կատարյալ թագավորի տիպար էր, քաղաքական գործ չին վայել բոլոր արժանիքներով, նաև բարոյականության բարձր որակներով։ Գրողի այս սկզբունքային մեկնաբանությունը հասկանալի պատճառներով խորհրդային գրաքննության սրտով չէր, ուստի Զորյանին ամեն տեղից սկսեցին մեղադրել այն բանում, թե իբր հերոսը չափից շատ է իդեալականացված, անգամ պնդում էին, թե նման ժողովրդասեր ու լիբերալ արքաներ չեն լինում, և ի վերջո թե ժողովուրդն է պետականության հիմքը, այլ ոչ թե թագավորները։ Գրողի առաջ քաշած մտայնությունը չհասկացվեց, իսկ ավելի ստույգ հասկացվեց, բայց կտրականապես մերժվեց, որպես հասարակարգի համար վտանգավոր տենդենց։ Ինչևէ, Զորյանը ստիպված եղավ վերախմբագրել վեպը, որպեսզի հնարավորություն ստանա այն լույս ընծայել։ Պապ Թագավորը հրատարակվեց 1944 թվականին և մեծ ջերմությամբ ընդունվեց ժողովրդի կողմից։ 1959-ին լույս տեսավ նրա երկրորդ պատմավեպը, Հայոց Բերդը, ապա ևս 8 տարի անց, Վարազդատը, որով Զորյանը եզրափակեց իր եռավեպի թեման։ Շատ չեն մարդիկ, որ նրա այդ հաճախ են շփվել, տեսել, ես այդ հազվագյուտներից եմ, բարեբախտաբար, որովհետև բնականաբար մեր ընտանիքը, Վարդպետի և Ստեփան Իլիչ ընտանիքները մոտ էին միշտ, և առաջին հուշերը կապված են նրանց հետ տան հետ։ Ես հիշում եմ, Զորյանը մի աննման կին ուներ, Տիկին Սաթենիկ, բարության տիպար, ճերմակ մազերով, ճերմակ մաշկով, և միշտ ժպիտը երեսին, և Զորյանի հենարանն էր, տանսյունը։ Ինձ արմասնում էր այդ տան կարգ ու կանոնը, երբ ոչ մի բան հենց այնպես չէր, ամեն ինչ իր տեղը, գրասեղը, մեր գրասեղանը Վարպետի կամսը, և ընդհանրապես մեր ամբողջ բնակարանը հիշեցնում էր քաոսային, որովհետև ինքը Վարպետը, մենք այդպես չէին սիրում, հավաքեն, մենք դնեն իր տեղը, բա ինչպես կա, այսօր էր մեր տունը էլի նույննա, բայց ընդեղ ամեն ինչ իր տեղը, դրված, թղթերի տրցակ առանձին, գրիշները, դրած մատիտները սրած իր տեղում, գրքերը, այնպես, այդ ընդմայն կարծես թե ոչ թե կենդանի գրողի, այդ հանգարան ես մտել։ Եվ իհարկե այդ կարգ ու կանոնի մեջ շատ ուժեղ աշխատանքային դիսցիպլինը, գրողական աշխատանքի տեսակետից։
Իր կյանքի վերջին երկու տասնամյակը Ստեփան Զորյանն ապրեց հանդուլ ու ինքնամոռաց աշխատանքի մեջ։ Նա շարունակում էր գրել պատմվածքներ, վեպեր, նոթեր ու հիշողություններ, զբաղվում էր խմբագրական գործունեությամբ։ Նրա երկերը պարբերաբար վերահրատարակվում էին առանձին գրքերով, ժողովածուներով ու աթորներով, նաև թարգմանվում էին այլ լեզուների։ Զորյանական ստեղծագործություններն այժմ իրենց լեզվով կարդալու հնարավորություն ունեն աշխարհի 22 ժողովուրդ։ Արդեն կյանքի օրոք նա համարվում էր գրականության դասական և մեծ հեղինակություն էր վայելում սովետական միության գրական շրջանակներում։ Զորյանը նաև կինոգործիչների մեծ հետաքրքրությունը վայելող հեղինակներից էր։ Նրա ստեղծագործությունների հիման վրա նկարահանվել են «Ջրհորի մոտ», «Հեղկոմի նախագահը», «Խնձորի այգին», «Կինոժապավենները»։ 1965 թվականին գրականությանը մատուցած բացառիկ ծառայությունների համար Ստեփան Զորյանին շնորհվեց Հայաստանի Գիտությունների Ակադեմիայի ակադեմիկոսի կոչում։ Գուցե այսօր չի թմբակահարվել, բայց շատ հարցերում Ստեփան Զորյանն իսկապես մեծ գործ է կատարել։ Նա պաշտպանել է հետապնդվող մարդկանց, նա կարողացել է ձեռք մեկնել օգնության, դատական հարցերում, խճճված հարցերում, իսկապես ինքը մեծ հումանիստ մարդ էր։ Եվ ճիշտ չէ, կարծիք, որ նա անտարբեր, նա անտարբեր չէր, նա ուղղակի այն ակտիվիստներից չէր, որոնք հետ տեղը թռնում, խցկվում են ամեն ինչ, ամեն ժողովում, և երբեք չի եղել պարտիայի անդամ։ Կյանքում չի եղել ինքը, ոչ մի կուսակցության, ինքը եղել է միշտ պահպանել է իր չեզոքությունը։ Ինքը թողեց շատ մաքուր հետք, երբևիցե ոչ մի տեղ Զորյանի մասին դուք կամ Զորյանի թողածանում չեք գտնի, որ իր գործընկերներից մեկի վրա ստվեր գցած լինի։ Չեմ ուզում ասել, որ նրա համար դա շատ անընդունելի է, որ ինչ-որ մատնության բան, երբեք այդպեսի բաներ չեն եղել, նա շատ մաքուր է եղել, միշտ մաքուր է եղել, և իմաստություն է ունեցել, որ կարողացավ այդ տարիներին մնալ կենթանի, ողջ մնալ, որովհետև նման տաղանդի և հայրանվեր մարդկանց որպես օրենք ոչնչացնում էին։ Իրա մեջ կար մարդկային ջերմություն, կար մարդկային ջերմություն և մարդկային մշակույթ, կուլտուրա, մարդկային մշակույթ, որը շատ պակաս է այսօրվա մեր թե արվեստագետներին, էլ չեմ ասում հենց նույն պատգամավորներին, էլ չեմ ասում անուն ունեցող մարդկանց։ Զորյանից կարելի էր մարդկություն և կուլտուրա սովորել, անսպար կարելի էր, Զորյանից կարելի էր աշխատասիրություն սովորել, լրջություն դեպի գրական գործը, խոհեմություն և նվիրվածություն իր հայրենիքին։ Զորյանը նույնպես ամբողջ իր գործը, ես նայում եմ, ի՞նչ էր դա, դա նվիրվածություն է իր պատմավեպերը, ծառայություն հայրենիքին, մեր ազգային ավանդներին, և նա կարողացավ իր հասկանալով, որ մարդկային կյանքը ունի իր սահմանները, կարողացավ լիովին ամբողջ իր կյանքը նվիրաբերել մեր հայ գրականությունը և ծառայել իր ժողովրդին։ Ստեփան Զորյանը իր վաղճանը կնքեց 1967 թվականի հոկտեմբերի 14-ին Երևանում 78 տարեկան հասակում։ Որպես հայ մշակույթի երախտավոր ու մեծ գրող, նրա մարմինը ամփոփվեց Երևանի Կոմիտասի անվան պանթեոնում իր փառահեղ սերնդի ներկայացուցիչների կողքին։ Զորյանի խոր, նրա վարքի ու գործի բոլոր շերտերը թափանցած մարդասիրությունը, նրա բոլոր թերացումներում ու վերացումներում ելևեջող մարդասիրությունը նրա գործը սերունդներից սերունդների է բերում։ Հրանտ Մաթևոսյան։